Համայն Հայության Հայաստանի Հանրապետության կառավարությունը փոշիացրել է 44-օրյա պատերազմի ժամանակ համայն Հայության հանգանակած գումարը։ Արցախի պաշտպանունակությունը բարձրացնելու նպատակով աշխարհի տարբեր մասերից փոխանցված գումարները Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ըստ նպատակի չի օգտագործել։ Հիշեցնենք, Հայաստան Համահայկական Հիմնադրամը համայն Հայության կամքին տուրք տալով դրամահավաք կազմակերպեց, որի արդյունքում հավաքագրվեց ավելի քան $100 million, ինչը աննախադեպ էր։ Մինչև դա առավելագույնը հաջողվել էր հավաքել մոտ $29 million։ Հավանաբար պատճառը համայն Հայության հավաքական կամքի արձագանքներ պատերազմին, երբ յուրաքանչյուր ոք փորձում էր օգտակար լինել ինչով կարող էր։ Հայկական զինված ուժերի համար մեկը տակ հագուստ էր ուղարկում, մյուսը բժշկական պարագաներ ու սնունդ, մեկ ուրիշն էլ զրահաբաժկոն ու զինվորական հանդերձանք, որի անհրաժեշտության մասին բարձրաձայնում էր հենց օրվա իշխանությունը։ Շատերը գումար էին հանգանակել Արցախի հայապահպանության համար։ Թե ինչու հիմնադրամը որոշեց դրամական արտահայտություն ստացած կամքի կատարումը վերապահել Հայաստանի կառավարությանը, պարզ չէ, որի իրավական հիմքերը հուսանք երբևէ քննության առարկա կդառնան ու պետք է դառնան, քանզի Հայաստանի Հանրապետության կառավարության բյուջեի տեղը գիտեին նաև հանգանակողները, բայց նախընտրել էին հիմնադրամին ուղարկել այն ըստ նպատակի օգտագործելու համար, բայց խաբվեցին։ Առանց հանգանակողներին հարցնելու հիմնադրամը որոշեց, որ գումարը պետք է փոխանցել կառավարությանը։ Ենթադրվում էր, որ հավաքված գումարը պետք է ծախսվեր պատերազմի ժամանակ Արցախի պաշտպանական ունակությունները մրցունակ դարձնելու, հասցված վնասները մեղմելու ուղղությամբ, մինչդեռ այն փոշիացվել է։ Հայաստանի Հանրապետության հաշվեքնիչ պալատի եզրակացության համաձայն $100 million ավելի քան 88%-ը ծախսվել է սոցիալական նպատակով որպես դրամական աջակցություն։ Վիրավորներին, զոհվածների եւ անհատկորածների ընտանիքներին, անշարժ գույքը կորցրածների եւ նման ուղղություններով մոտ $19 million է հատկացվել։ Առողջապահական նպատակներով ծախսվել է հավաքագրված գումարի $6.5 million։ $2.2 million տրվել է տարածքային ինքնակառավարման մարմիններին, կացարան տրամադրած կազմակերպություններին աջակցության, տեղափոխման եւ Սյունիքի 150 քաղաքացու օգնելու համար։ Եվս $2.77 million տրամադրվել է ուսումնական հաստատություններին որպես ուսման վճարի փոխհատուցում։ Ամփոփելով կարելի է համարել, որ հիմնադրամի հավաքագրած գումարի 20%-ն է ծախսվել նպատակին համապատասխան, ոչինչ չի ծախսվել Արցախի պաշտպանական ունակությունները մրցունակ դարձնելու ուղղությամբ։ Հետևաբար համայն Հայության կողմից օրհասական պահին հավաքված գումարները փոշիացվել են։